Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Խորհրդարանում շարունակվում է 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումը։ Այսօր եզրափակիչ ելույթով հանդես եկել նաև վարչապետը Նիկոլ Փաշինյանը, նշել է, որ նախորդ քննարկումներում խոսել է բյուջեի տարբեր ուղղություններից, իսկ այսօր հանրադառնալու է արդարադատությանը։ 2018 թվականից հետո ժողովրդի ամենամեծ ակնկալիքը արդարությունն էր և կոռուպցիայի վերացումը, սակայն դրանք իրականացված չեն։ Ինչու՞։ Ներկայացնենք հատվածներ վարչապետի խոսքից։ Շատերն էին ակնկալում, որ տեղի ունենալու հեղափոխական արդարադատություն։ Այսինքն հրապարակներում դատավճիռներ են կայացվելու և իրականացվելու, այդ թվում գույքերի բռնագանձման, ընդհուպ կոնկրետ անձանց, կոնկրետ ձևերով պատժելու վերաբերյալ, այն ինչ ֆրանսիական հեղափոխության ժամանակ անվանում էին տերոր։ Բայց մենք չգնացինք այդ ճանապարհով մի պարզ պատճառով։ Մենք ոչ թե հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխություն էինք արել, այլ սիրո և համերաշխության հեղափոխություն ու խոստացել էինք, որ Հայաստանում վենդետաներ չեն լինելու։ Սա կարևոր նրբություն է, որովհետև ինչպես արդարությունը, այնպես էլ վենդետաների գործելակերպ չորթեգրելը մեր հեղափոխական պարտավորությունն է ժողովրդի առաջ։ Ու բնական հարց է ծագում, ինչպես էինք և ենք պատրաստվում իրականացնել, այդ կարող է թվալ իրար հակասող երկու պարտավորությունը վենդետաներ չանել և երկրում հաստատել արդարություն։ Մեր մոտեցումը եղել և շարունակում է մնալ նույնը։ Արդարադատությունը որոշվում է ինստիտուտներում, որոնք արդարադատություն իրականացնելու, արդարադատություն հաստատելու իրավասություն ունեն և գործում են օրենքի և սահմանադրության հիման վրա։ Իսկ կառավարությունը որևէ բան արել է կամ ինչ է անում, որ Հայաստանում հաստատվի խորը ինստիտուցիոնալ արդարություն և արդարադատություն։ Այս հարցի պատասխանը նույնպես տալիս է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ 2018 թվականի համեմատ 2023 թվականին դատական համակարգի ֆինանսավորումը կրկնապատկվել է։ 2024 թվականին այդ միտումը ավելի կընդգծվի։ Վճռաբեկ դատարանի դատավորների աշխատավարձը էականորեն բարձրացել է արդեն իսկ բավական բարձր բազայի վրա։ Իսկ վերաքննիչ և առաջին աճանի դատարանի դատավորների աշխատավարձը կբարձրանա 2024 թվականի հունվարի 1-ից։ Դատախազության ֆինանսավորումը 2018 թվականի համեմատ 2023 թվականին ավելի քան կրկնապատկվել է և այս իրավիճակը ավելի կընդգծվի 2024 թվականին։ Դատախազների աշխատավարձը գրեթե կրկնապատկվել է։ Քնչական կոմիտեի ֆինանսավորումը 2023 թվականին 2018 թվականի համեմատ աճել է 256%-ով։ Քնչական կոմիտեի քննիչների աշխատավարձը գրեթե կրկնապատկվել է։ 2023 թվականին հակակոռուպցիոն կոմիտեի ֆինանսավորումը 2018 թվականի կամ հատուկ քնչական ծառայության համեմատ աճել է 443%-ով։ Քննիչների աշխատավարձը էականորեն ավելացել է արդեն իսկ բարձր բազայի վրա, իսկ օպերատիվ աշխատողները ստանում են նախկինում չլսված աշխատավարձեր։ Սահմանադրական դատարանի դատավորների աշխատավարձերը գրեթե կրկնապատկվել են, էականորեն մեծացել է սահմանադրական դատարանի ֆինանսավորումը։ Ես հավատում եմ և տեսնում եմ, որ մեծ ջանքեր են գործադրվում, բայց և Հայաստանի Հանրապետության քաղաքացին դեռևս չունի արդարության և արդարադատության անխուսափելիության զգացում։ Ուսալրջակում պրոբլեմ է, բայց առավել կարևոր է, որ հանրության այս ընկալումը ունի խորքային և օբյեկտիվ պատճառներ, այսինքն այդ ընկալման բացակայությունը։ Օրինակ, աղմուկ աղակով, դիմակ հրազենով, կասկածյալների ձերբակալությունների տեսարանները և ապա այն փաստը, որ մի քանի օրից այդ նույն կասկածյալներին մարդիկ տեսնում են սրճարաններում սուրճ վայելելիս, կոգնիտիվ դիսոնանս է առաջացնում հանրային գիտակցության մեջ։ Քավլիցի չեմ ասում, թե ով ձերբակալվեց, այլևս ազատության մեջ չպետք է հայտնվի, բայց իմ ընկալումն այն է, որ քնչական և օպերատիվ մարմինները իրենց գործունեությունը լուսաբանելիս պիտի սկսեն ավելի շատ հենվել դատավճիռների
քան նախնական գործողությունների վրա, որոնց դատական ելքը ոչ ոք չգիտի։ Մյուս կողմից խորը խնդիրներ ունենք դատական համակարգում։ Երբեմն տպավորություն է, թե դատավարությունները կարող են տևել հավերժ ու սրանում չափազանցություն չկա։ Իմ համոզմունքը շարունակում է լինել այն, որ մեր անելիքը պետք է մնա ինստիտուցիոնալ բարեփոխումների իրականացումը, մենք պետք է կենթանի պահենք արդարության և արդարադատության հանրային պահանջը, իհեճուկս բոլոր դժվարությունների անսասան պիտի պահենք մեր հավատը դատական անկախ համակարգ ունենալու իդեալի նկատմամբ։ Այս գործընթացում էական է ազգային ժողովի դերը։ Դատական համակարգում պետք է ընտրվեն միայն այն թեկնածուները, ովքեր հավատում են արդարությանն ու արդարադատությանը, անկախ դատական համակարգին և ունեն բարեվարկության պատշաճ աստիճան։ 5 տարի իրականացրած բարեփոխումներից հետո մենք տեսնում ենք ի վերջո ապօրինի գույքի բռնագացման գործերի որոշակի ակտիվություն և այդ գործերը քննվում են նոր ձևավորված հակակոռուպցիոն դատարանում։ Ինչպես գիտեք, հեղափոխությունից հետո ձևավորել ենք 3 ASEAN-ի հակակոռուպցիոն դատարաններ դատավորների բարձր աշխատավարձով։ Ընդ որում հիմա արդեն դատական համակարգի աշխատավարձերով մենք մոտարկվում ենք եվրոպական չափանիշներին։ Էական քայլեր են արվում դատարանների ծանրաբեռ նվազությունը թեթևացնելու համար։ 2018 թվականից ի վեր Հայաստանում դատավորի 60 նոր հաստիք է ավելացել։ Բազում այլ բարեփոխումներ են իրականացվել։ Հիմա արդեն փոքր, մինչև 5 միլիոն դրամ գումարի բռնագանձման տեղական գործերով արբիտրաժային վճիռների հարկադիր կատարումն իրականացնելու է առանց դատարանին ծանրաբեռնելու։ Վարչական, քաղաքացիական և սնանկության վարույթներում առավել շատ դեպքեր հնարավոր կլինի գործերը քննել գրավոր ընթացակարգով, արագ և արդյունավետ, առանց փոքր հարցերով նիստ վարելու։ Հայցադիմումը և կիսփ փաստաթղթերը վերադարձնելու գործառույթը տեխնիկական դեպքերում վերապահվել է դատավորների օգնականներին, ինչի արդյունքում կարողանա փաստաթղթերի սխալների շտկումը և պատշաճ հայցերի հարուցումը։ Նախատեսվում է դատարաններին ազատել ակնհայտ անհիմն հայցերից, վերաքննիչ քաղաքացիական դատարանը թոթափել փոքր դրամական գործերից, դատական ծանոթություններն իրականացնել հեռախոսակապի կամ ինտերնետ կապի կիրառմամբ, օրինակ հաղորդագրություն ուղարկելով, ամբողջությամբ թվայնացնել քաղաքացիական և վարչական դատավարությունը։ Սրանք քայլեր են, որ մեր դատարաններին թույլ կտան հնարավորինս քիչ ժամանակ ծախսել տեխնիկական և ակնհայտ ելքով աշխատանքի վրա և կենտրոնանալ արդարություն և արդարադատություն իրականացնելու գործի վրա։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը Եգիպտոսում հանդիպել է այդ երկրի ռազմական արտադրության պետնախարարի հետ։ Կողմերը կարևորել են հայ-եգիպտական բարձր մակարդակի հարաբերությունները, խոսել են ռազմարդյունաբերության ոլորտում համագործակցության հեռանկարների մասին։ Ռոբերտ Խաչատրյանը հայտնել է հայկական կողմի պատրաստակամությունը համագործակցելու եգիպտական կողմի հետ ռազմարդյունաբերության արտադրության ոլորտներում։ Եգիպտոսի ռազմական արտադրության պետնախարարը այցելել է EDEX 2023 ցուցահանդեսի, հայկական տաղավար ծանոթացել է ռազմական ցուցանմուշներին։ Վաշինգտոնը շարունակում է Բաքվեի շփումները, որպեսզի հորդորի նրանց տևական խաղաղության ասնել Երևանի հետ, և մենք դրա վրա կշարունակենք կենտրոնանալ մեր դիվանագիտական շփումների ընթացքում, ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը Մեթյու Միլլերը, պատասխանելով հարցին, արդյոք Վաշինգտոնը չի շարունակի սովորական հարաբերությունները Բաքվի հետ, եթե չլուծվի Ղարաբաղյան հակամարտության հարցը, ինչպես շաբաթներ առաջ կոնգրեսում ասել էր պետքարտուղարի օգնական Օբրայանը, պատասխանել։ Միացյալ Նահանգների չի ասել, որ չի պատրաստում շարունակել Ադրբեջանի հետ համագործակցությունը, դա կհակասեր Միացյալ Նահանգների շահերին։ Կարծում ենք, Ադրբեջանի հետ մեր դիվանագիտական բոլոր հարաբերությունների ուղղակի դադարեցումը հակասում է տարածաշրջանում խաղաղության և անվտանգության շահերին։ Մենք շարունակում ենք անմիջականորեն համագործակցել ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի հետ, որպեսզի հստակեցնենք, օրինակ, Ադրբեջանի դեպքում, թե ինչ մտահոգություններ ունենք։
Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայնը այսօր կայցելի Բաքու։ Նա կհանդիպի Ադրբեջանի պաշտոնյաների հետ երկկողմ հարաբերությունների ամրապնդման Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղությանը աջակցելու օրակարգով։ Եվրամիությունը դատապարտել է սեպտեմբերին Ադրբեջանի իրականացրած ռազմական գործողությունը Լեռնային Ղարաբաղում։ Այդ մասին ասել է Ժոզեփ Բորելը, Եվրամիության պատգամավորներից մեկի գրավոր հարցինի պատասխան։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ է անում պաշտպանել և երաշխավորել Ղարաբաղի հայերի իրավունքները, ներառյալ տեղահանվածների համար իրենց տներ վերադառնալու իրավունքը։ Լեռնային Ղարաբաղում ՄԱԿ-ի երկու առաքելություններից հետո Եվրամիությունը նաև կոչ է անում տեղում մշտական միջազգային ներկայություն հաստատել, նշել է Բորելը։ Նա ասել է, որ թեև Ադրբեջանի հետ համագործակցությունը էներգետիկայի ոլորտում նպաստում է էներգակիրների մատակարումների դիվերսիֆիկացման Եվրամիության քաղաքականությանը, միության կառույցները շարունակում են դիտարկել իրավիճակը տեղում և զգուշացրել են զերծ մնալ իրավիճակի հետագա սերումից, այդ թվում Հայաստանի տարածքի դեմ։ Եվրամիության ընդհանուր նպատակը մնում է Հայաստանի և Ադրբեջանի միջև գային խաղաղության հաստատումը, եզրափակել է Բորելը։ Պետության օժանդակությամբ սահմանամերձ համայնքներում ամուսինները հնարավորություն ունեն կառուցելու իրենց սեփական տունը, մանրամասները տեսանյութում։ Կառավարության աջակցությամբ նախորդ տարվանից թեթևանում է սահմանամերձ գյուղական բնակավայրերում անատական բնակելի տուն կառուցող ընտանիքների վարկային բեռը։ Ծրագրի շրջանակում ֆինանսական աջակցություն է տրամադրվում հիփոթեքային վարկի մայր գումարի 16 միլիոն դրամի և դրա գծով մինչև 13% տոկոսադրույքի չափով հաշվեգրվող տոկոսագմարների մարման համար։ Հաստատվել է թվով 220 շահառուի հայտ և վերջիններիս մոտ արդեն սկսվել է հիփոթեքային վարկառման գործընթացը, նշեմ, որ նրանց 111-ի դեպքում արդեն հիփոթեքային վարկառման գործընթացը ևս ավարտվել է, այսինքն նրանք արդեն ստացել են առնվազն 1 փուլ վարկի, ունենք ընտանիքներ, ովքեր արդեն երկրորդ, նույնիսկ ընտանիք ունենք, որը ստացել է 3-րդ փուլը, ինչը նշանակում է, որ մինչև տարեվերջ մենք գուցե ունենանք արդեն շահագործման հանձնված տներ։ Ծրագրին կարող են դիմել Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում հաշվառում ունեցող ամուսինները, որոնցից առնվազն մեկն ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն առանց տարիքային սահմանափակման և անկախ երեխա ունենալու հանգամանքից։ Գայանե Ղարագոզյանը տեղեկացրեց, որ ծրագրից դեռ չեն օգտվել Արցախից բռնի տեղահանված ընտանիքներ։ Ծրագրի կարևոր պայմանն է, որ շահառուները ամուսիններից գոնե մեկը պետք է ունենա Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Եվ կարծում եմ, որ քանի որ այս պահին մեր հայրենակիցները հենց այդ հարցերով են զբաղված, իրենց կարգավիճակի հաշվառման հետ կապված հարցերն են կարգավորում, վստահ եմ, որ շուտով կունենանք նաև հայտեր տեղահանված ընտանիքներից։ Ծրագրին դիմելու համար շահառուն սկսում է համայնքապետարանից, որ ստանա իր հողակտորի վրա շենք կառուցելու շինթույլտվություն, ապա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն կամ միասնական սոցիալական ծառայություն դիմելու կարիք չունի։ Փոխարենը բոլոր փաստաթղթերով բացառապես պետք է դիմի գործընկեր բան կամ վարկային կազմակերպություն, որոնց ցանկի վերաբերյալ տեղեկատվությունը տեղադրված է նախարարության կայքեջում։ Մնացած գրագրությունը իրականացվում է բանկի և նախարարության միջև համապատասխան ծրագրային գործիքի միջոցով։ Ծրագրի պահանջներին համապատասխանում են Հանրապետության 80 գյուղական բնակավայրեր, որ մարզում պատկերն ինչպիսին է, նախարարությունն ունի համապատասխան վիճակագրություն։ Մեզ մոտ առաջատար է Տավուշը, Տավուշում ունենք 113 հայտ, նրան հաջորդում է Սյունիքը, ունենք 30 հայտ և Վայոց Սորի, Գեղարքունիքի և Արարատի մարզերում ունենք միջինում 25 հայտ։ Արդյոք պետության տրամադրած մինչև 16 միլիոն դրամով հնարավոր է այսօրվա պայմաններում կառուցել բնակարան։ Այո, բավարար է, վստահեցնում է Գայանե Ղարագոզյանը։ Եթե շահառուն ունի ցանկություն 3 հարկանի մեծ առանձնատուն կառուցել, իհարկե այս գումարի մասին չենք կարող խոսել, բայց միջինում 68-ից 70 քառակուսի մետր մակերեսով 1 հարկանի նորմալ առանձնատուն հնարավոր է կառուցել։ Ծրագրից օգտվելու մեկ կարևոր հանգամանք ևս՝ շահառուն չպետք է ունենա գործող ժամկետանց պարտավորություններ։ Տիգրան Նովակիմյան, Հորիզոն։ Դեկտեմբերի 4-ից 9-ը Բոտսվանայի Կասանե քաղաքում ընթացող ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիայի միջկառավարական կոմիտեի 18-րդ նստաշրջանի ընթացքում կոմիտեն որոշում է կայացրել Գյումրիի Դաշնության ավանդույթը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկում ներառելու վերաբերյալ։
Դաշնությունը Հայաստանում տարածված արեստներից է եղել, սակայն որպես քաղաքային արեստ իր լիարժեք արտահայտումը ձեռք է բերել Գյումրիում եւ ծաղկուն շրջան ապրել 19-րդ դարում։ Սերնդե սերունդ փոխանցող այս ազգային ավանդույթի գրանցումը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցչական ցանկում առանցքային նշանակություն ունի դրա կենսունակության ապահովման, արժևորման եւ հանրահռչակման համար։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։